պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։ Աննա, սպասի։ Աննա, սպասիր։ Աննա, խնդրում եմ մի րոպե, մենք պիտի խոսենք։ Էդգար, 34 տարեկան, ամուսնացած է, ունի 2 երեխա, աշխատում է աուդիտորական կազմակերպությունում։ Դու ինձ հետ չի, որ պիտի խոսես։ Աննա, 31 տարեկան, ամուսնացած չէ, հաշվապահ է։ Աննա, դու իմ մասին սխալ կարծիք ես կազմել, այդ կինը ուղղակի… Ուղղակի ինչ, քեզ էր համբուրում դու էլ նրա։ Աննա, ես… Ինչ, չգիտես ինչ ասես։ Ասելու ես նրան։ Կասի, բա ոնց, ամենամոտ ընկերուհինը, հնարավոր չի չասի։ Սեդա, 31 տարեկան, Էդգարի կինն է, հաշվապահ է։ Դեր։ Լավ, թույլ տուր ես ինքս պատասխանեմ։ Ուրեմն գործուղումից եկել ես։ Ու գիտեր, որ ինձ տանը չես կարող տեսնել, դրա համար եկել ես աշխատանքից վայր։ Ու գիտես ինչի։ Գիտեմ։ Որովհետև ինձ շատ ես կարոտել, չէ՞։ Ու վերջ։ Այսինքն։ Ինձ ասելու բան չունես։ Դե, որ ինձ շատ ես կարոտել։ Հա, քեզ շատ եմ կարոտել սիրելիս։ Մտքերով ոնց որ ուրիշտեղ լինես ինչ-որ բան է, ինչի։ Չէ, ուղղակի… Ուղղակի դու հոգնել ես շատ։ Ճիշտ է։ Դե ուրեմն գնա տուն, հացկեր ու հանգստացի։ Լավ, իսկ դու երբ կգաս։ Դե ինչպես միշտ ժամը 5-ին։ Ուրեմն կսպասեմ քեզ։ Անհամբեր։ Անհամբեր։ Իմիջիալոց երեխաներին ձերանց տուն եմ տարել, այնպես որ երեկոյան ես ու դու մենակ ենք։ Շատ լավ բան ես արել։ Լավ, դե գնա տուն հանգստացի, ես էլ գնամ չուշանամ։ Լավ։ Լավ, գնացի։ Կնոջ ընկերուհին տեսել էր իրեն սիրուհու հետ, այսինքն այսուհետ բացահայտված էր Էդգարի գաղտնիքը։ Մի բան, որից ամեն կերպ խուսափում էր Էդգարը, բայց հոգու խորքում սարսափով սպասում, որ մի օր իրականանալու է։ Էդգարի մտքով մի պահ անցավ մտնել կնոջ աշխատավայր և փորձել արդարանալ, բայց համարձակությունը չներեց։ Էդգարը որոշեց տուն գնալ և սպասել կնոջ վերադարձին, վստահ լինելով, որ ընկերուհին հաստատ պատմելու է նրան։ Բարի լույս։ Մոտքի մոտ Էդգարին տեսա։ Հետո։ Դե գործուղումից վերադարձել էր ու առաջինը եկել էր այստեղ։ Խոսեցիք։ Հա, իհարկե։ Եվ։ Եվ ինչ։ Ճիշտն ասած հարցիդ իմաստը չհասկացա։ Ասաց։ Ով։ Էդգարը Սեդա։ Ինչ պիտի ասեր։
Ինչպես թե ինչ։ Չասաց որ։ Որ ինչ։ Որ ես նրան տեսել եմ։ Դու նրան տեսել ես։ Օֆիսի մուտքի մոտ։ Ան ինչ է կատարում։ Նենց հարցեր տվեցիր, ես էլ արդեն խառնվեցի իրար։ Խոսա։ Դե այսինքն մենք ես ու Էդգար իրար տեսել ենք։ Հետո ինչ։ Դե ես մտածեցի, որ քեզ ասել եմ։ Անդա այսքան կարևոր է։ Չէ, իհարկե։ Չէ, կարևոր չէ։ Աննա, մի հատ ինձ նայր։ Աննայի բան եմ ասում։ Ինձ ճիշտ ասա։ Ճիշտը։ Հա։ Էդգարը անակնկալը չէ պատրաստել։ Ու քեզ խնդրել է, որ ինձ ոչ մի բան չասես։ Հա, Ես տենց էլ գիտեի։ Ոնց եմ սիրում Էդգարի անակնկալներ, չես պատկերացնի։ Դե ասա։ Ինչ ասեմ։ Դու իմ ամենամոտ ընկերուհին ես, չէ։ Հա։ Դե ասա ինձ Էդգարը ինչ անակնկալ է պատրաստել։ Ան խոստանում եմ, որ ոչ մի բան չեմ ասի իրան։ Սետ չեմ կարող։ Ան լավ էլի, ես ցույց կտամ իբր ոչինչ չգիտեմ։ Սետ ներիր, իսկապես ես չեմ։ Լավ, ան։ Լավ գոնե ասա, քեզ դուր եկավ անակնկալը։ Չէ։ Ոնց քեզ դուր չեկավ։ Սետ, ես ոչինչ չեմ կարող ասել, իսկապես դու ինձնից ոչինչ չես իմանալու։ Նեղացա քեզ անց։ Սետ ամի նեղացի, ես իսկապես մեղավոր չեմ։ Այ մի ամիտ քեզ թվում է ես քեզանից պիտի նեղանամ։ Դու գիտես քեզ ինչքան եմ սիրում։ Դու իմ ամենամոտ ընկերուհին ես։ Ես էլ քեզ։ Նեղացա։ Սովորած նեղացա։ Ալո։ Այդ տանն ես։ Մերի 27 տարեկան, ամուսնացած չէ, ֆոտոմոդել է։ Հա։ Իսկ կինդ։ Չէ։ Բա ինչի նորմալ չես խոսում։ Իսկ ես ինչ աննորմալ բան ասեցի։ Դե չես խոսում նենց ոնց որ սովորական ժամանակ։ Կներես։ Ինչ ա եղել այդ, ինչ ես չղայնացած։ Կինս իմացել է քո մասին Մերի։ Ինչ։ Հա, այսօր առավոտյան նրա ընկերուհին ձեր շենքի մոտ մեզ միասին տեսել է։ Հետո։ Հետո գնացել նրան ասել է։ Իսկ կինդ ինչ ա ասել։ Դեռ չենք տեսել իրար, աշխատանքից չի վերադարձել։ Խոստովանելու ես։ Ուրիշ ելք չունեմ։ Երեխեքդ տանն են։ Չէ։ Հա, դե լավ ա։ Լավ, Մերի, հետո կխոսենք։ Շատ մի նյարդայնացի, լավ։ Լավ, առայժմ, հա, հետո կխոսենք։ Մի բան էլ ասեմ ու վերջ։ Արագացրու։ Ես քեզ երեկոյան կսպասեմ։ Առայժմ Մերի։ Վերջապես։ Վերջապես։ Էդգար։ Ինչ ես անում։ Ների ինձ է դա։ Ները։ Հա, խնդրում եմ ների ինձ։ Ներում խնդրելու կարիք չկա Էդգար։ Չկա։ Չէ։ Դու շատ լավ գիտես, որ ծխելով դու ավելի շատ քեզ ես վնասում, ոչ թե ինձ։ Ու դու գիտես, որ ծխելը քաղցկեղ է առաջացնում, չէ՞։ Հասկացա։ Նոր հասկացար։ Դե հա։ Դե հիմա ասա տեսնեմ ինչի էր ներողություն խնդրում։ Ոնց թե ինչի ծխելու համար։ Ես ձեզանից այսօր բան չեմ հասկանում։ Մեզանից։
Հա, քեզանից ու Աննայից։ Այսօր դուք ցես ինձ տարօրինակ եք պահում, որ ոչ մի բան չեմ հասկանում ես։ Կարող է պատճառը այդ անակնկալն է։ Անակնկալը։ Ես խոստացել եմ, որ ոչ մի բան չեմ ասելու։ Չէ, ասա։ Չէ։ Ես հո դավաճան չեմ, որ ընկերուս դավաճան եմ։ Դավաճան։ Վատ բառա չէ։ Շատ։ Այդքան ինչ որ ասացի, մոռացի։ Աստված հեռու պահի դավաճաններից, մենք դավաճաններ չենք։ Լավ, մի 2 րոպեին սպասի, գնամ փոխվեմ ու գամ։ Այդքան խնդրում եմ, այս մոխրամանը դատարկի ու էլ չծխես, հա։ Այդ գնացի, շուտ փոխվեմ գամ։ Բան չեմ հասկանում, Աննան չի ասել։ Բարև Աննա։ Բարև։ Մենք պիտի խոսենք։ Ես ոչինչ չեմ ասել։ Գիտեմ։ Իսկ դու։ Ու ոչ էլ ասա։ Ինչ։ Մի ասա։ Ես չեմ ուզում, որ Սեդան տանջվի քո անտանելի գաղտնիքի պատճառով։ Ես քեզ չեմ հասկանում։ Ինչ կա չհասկանալու Էդգար։ Ես չեմ ուզում, որ իմ լավագույն ընկերուհին տանջվի։ Բայց դու գիտես, չէ։ Հա, գիտեմ ու ոչինչ չեմ ասի։ Եթե միայն Ինչ։ Եթե միայն խզես կապդ այդ կնոջ հետ։ Մի նայր այդպես վրաս, եթե չես ուզում կինդ ու երեխաները տանջվեն, ուրեմն կապդ խզիր այդ կնոջ հետ։ Այսինքն դու Սեդային ոչինչ չես ասելու։ Դու վատս լսում, Էդգար։ Չէ, չեմ ասելու, եթե պահանջս կատարես, հա, պահանջս, գիտես ինչի, որովհետև ես շատ եմ սիրում երեխաներիդ ու կնոջդ։ Նրանք էլ քեզ են շատ սիրում։ Գիտեմ դրա համար էլ լռել եմ ու շարունակում եմ լռել։ Ներիր ինձ Աննա։ Դու հիմար ես։ Դու իսկական հիմար ես։ Կներես, բայց դու իսկական հիմար ես, Էդգար։ Աննա, մի քիչ ցածր խոսիր։ Կներես։ Տանեմ քեզ մեքենայով օֆիս։ Չէ, ավելի լավ դու գնա Սիրուհուդ մոտ եւ Լավ էլի Աննա։ Ինչ ուզում ես ուրիշ բառ օգտագործեմ, գնա դրա մոտ ու ամեն ինչին վերջ տա։ Խնդրում եմ Աննա։ Գնա դրա մոտ ու խիստ կխոսես հետը ու ասա, որ ձեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Եղավ։ Եղավ։ Կարծես մտքիդ չկա բաժանվել։ Դե չէ։ Ինչ, դու ուզում ես այդ կնոջից բաժանվես, թե չէ։ Այլի վստահ չես ասում։ Ես կխոսեմ նրա հետ ու ամեն ինչ կբացատրեմ։ Լավ։ Թե չէ հակառակ դեպքում դու կկորցնես կնոջդ ու երեխաներիդ, իսկ դա դու չես ուզում, չէ։ Իհարկե չեմ ուզում։ Դե ուրեմն գնա ու տղամարդավարի բաժան։ Հիմա քեզ չտանեմ օֆիս։ Չէ, պետք չի ինձ տանել էդ էր պակաս, դու ինձ հետ ինչ գործ ունես։ Ես ինքս կգնամ։ Հաջող։ Հաջողություն։ Դու հասկացար, չէ՞ ինձ։ Հա, իհարկե։ Հասկացա։ Հաջողություն։ Լավ, հաջող։ Հաջող։ Բարև։ Այս 4 տարվա մեջ առաջին անգամ ես քեզանից շուտ եմ եկել։ Իրոք։ Հա։ Բա ինչի ուշացար։ Խցանման մեջ էի եկել, պատկերացնում ես։
Առաջին անգամ եմ լսում, որ մարդ ոտքով գնա ու խցանման մեջ ընկնի։ Ակտիվիստները ցույց էին անում։ Հա։ Գիտես ինչ նաև դա քրքիր ան։ Ինչը։ Որ ծայրամասում էին ցույց անում։ Դե այդպես էլ ալինում։ Այդ բայմա ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Շատ պատահոր չգիտես։ Պիտի մտածեմ Մերի։ Ինչ պիտի անես։ Պիտի մտածեմ, անհասկանալի եմ խոսում։ Լավ հերիքա չղայնանաս։ Ես պիտի գնամ Մերի։ Օր։ Գնամ աշխատանքի, նստեմ հանգիստ մտածեմ։ Չէ, արի միասին մտածենք։ Մերի, դու ուզում ես ինձ համոզել, որ մենք շարունակենք շփվել։ Դու չես ուզում ինձ հետ շփվել։ Ուզում եմ։ Այդ դեպքում ես քեզ ոչ թե կհամոզեմ, այլ կառաջարկեմ։ Բայց դու չես հասկանում, թե իրավիճակը ինչքան բարդ է հիմա։ Էդգար իրավիճակը այն իրավիճակն է, որը վաղ թե ուշ պիտի լիներ։ Չէ, այդպիսին կլիներ, եթե Անան Սեդային ասեր։ Բայց ինչի չի ասել։ Որովհետև իր ընկերուհին է ու չի ուզում, որ ընկերուհին ու երեխաներս տանջվեն։ Չեմ հասկանում։ Չեմ հավատում։ Չես հավատում։ Իսկ ինչ ես կարծում, ինչի չի ասել։ Չգիտեմ այդ։ Ինչ ես անկապ բաներ խոսում։ Ասում եմ քեզ, լավագույն ընկերուհին է։ Աննան Սեդայի մանկության ընկերուհին է, ինքը շատ է սիրում Սեդային։ Չի ասել, որ կինս չտանջվի։ Խնդրում եմ էլի գոնե իր մասին խոսելուց ինձ հետ որ խոսում ես անունով էլի ասա։ Ինչ տարբերություն, եթե դու գիտես ում մասին եմ խոսում։ Էդգար առանց հետ իմ համար շատ ծանր է, որ ես քեզ պիտի կիսեմ մեկ այլ կնոջ հետ։ Դու նենց ես ասում կինս, ոնց որ ընկերներից մեկի հետ խոսում ես, նրա մասին ինձ ներկայացնում ես։ Լավ, ավելի լավ է ես գնամ, որ մենք չվիճենք, հա։ Դու ինձ սիրում ես։ Դու այդ հարցի պատասխանը 1000 անգամ լսել ես։ Էլի եմ ուզում լսել։ Մերի, հիմա դրա ժամանակը չի, գնամ, հա։ Չէ, ինձ պետք է հասկանալ քո ներսում ինչ-որ բան փոխվել է, թե չէ, ասա դու ինձ սիրում ես։ Հա, սիրում եմ։ Ու չենք դադարի, մենք շփումը։ Ու չենք դադարի, մենք շփումը։ Այ, հիմա գնա։ Ու լավ մտածի, լավ։ Գուցե հասկանաս, որ ժամանակն արդեն եկել է։ Ախր, երեխաներս փոքր են։ Որ մեծանան ավելի կտանջվեն։ Երեկոյան կզանգեմ։ Ես չեմ հասկանում։ Ինչի ընկերուհին չի պատմել ամեն ինչ մեր մասին։ Չեմ հասկանում։ Ան, գիտես չէ, Էդգարը երեք ոչ մի հանակ ընկալել չարեց։ Դե երևի այսօր կանի։ Բայց ինչի այսօր անի, եթե երեք պիտի աներ։ Դե երևի չի ստացվել։ Բայց քեզ ասել էր, չէ, որ հանակ ընկալ պիտի անի։ Հա, բայց կոնկրետ ուր չէր նշել, չէ։ Պարզ է։ Երեք գնացի տուն, տեսա նստած ծխում է։ Դե երբեմն կարելի է ծխել։ Կարելի է, բայց ոչ մի քանի ժամվա մեջ մի տուփ։ Մեկ տուփ։ Սիրտս վատ բան է զգում ան։ Երեկոյան նայում էի Էդգարին ու մտածում էի ինչ-որ բան է ուզում ինձ ասի ու չի կարողանում։ Սեդ, երևի անակնկալը չի ստացվել ու ինքը նեղվել է ու շուտով։ Բայց հասկանում ես, երեք երեխաները տանը չէին, ու ինքը կարար չէ, վերջապես այդ գրողի տարած անակնկալը աներ։ Ես չեմ հասկանում դու ինչ ես զերան։ Ես էլ չգիտեմ, բայց ինձ թվում է, որ ինչ-որ բան է եղել է։ Սեդա, լավ էլի։ Դու սիրող ամուսին ունես, 2 հրաշք բալիկ, հանգիստ ապրի էլի, ինչ ես ուղեղդ անիմաստ խանդով լցրել։ Բայց խանդի մասին ես ոչինչ չասեցի։
Դու այդ նկատի չունեիր։ Ամենևին ես մտածում եմ, որ Էդգարը աշխատանքի վայրում ինչ-որ խնդիրներ ունի։ Հնարավոր է։ Դու ինչ-որ բան գիտես։ Ես։ Հա, նենց ասեցիր հնարավոր է, ոնց որ ինչ-որ բան գիտես։ Լավ էլի, Սեդա։ Վերջ։ Արի դուրս գանք, արդեն դուրս գալու ժամանակն է։ Գնամ։ Չես գալիս։ Չէ, ես կեսուրից տուն պիտի գնամ երեխաներին վերցնեմ դու գնամ։ Լավ։ Դե ես գնացի։ Ակա։ Ակա։ Իսկ ինձ թվում է, որ դու ինչ-որ բան գիտես, Աննա։ Հրաժեշտ տվեցիր ընկերոդ։ Հա։ Դա երթվիր երեխաների տարևով։ Ինչ կարծում ես մի անգամից կհավատամ։ Երթվիր երեխաների տարևով, որ հրաժեշտ ես տվել։ Փաստորեն ստել ես։ Աննա, դու չես հասկանում։ Ուրեմն բացատրի։ Ես չեմ կարող հենց այդպես հրաժեշտ տալ։ Դուք երեխա ունեք։ Չէ։ Ուրեմն կարող ես։ Ես սիրում եմ նրան։ Չէ, դու չես կարող նրան սիրել։ Դու կին ունես, դու երեխաներ ունես, դու… Սեդա։ Ինչ Սեդա։ Ուշքի արի Էդգար։ Ինչ Սեդա։ Ուշքի արի Էդգար։ Սեդա։ Ստոր։ Ատում եմ երկուսիդ էլ։ Տականքներ։ Սեդ, ես… Ես չի պատկերացնում, որ դու կարաս այնքան ստոր լինես, որ ամենամոտ ընկերուհուդ ամուսնուն խլես նրա ձեռքից։ Ինչ։ Սեդա, դու սխալ ես հասկացել։ Սուսանա, չխոսաս ու չհամարձակվես տուն գաս, հասկացար։ Մի հատ լռիր ու լսիր, հա։ Դու ինձ իզուր ես մեղադրում, Սեդա։ Իսկ դու գնա ինքնասպաների, թե չէ ես ինքս եմ քեզ սպանելու, հասկացար։ Տականքներ։ Սեդ, գնա հետևից, գնա ու ամեն ինչ բացատրի հենց հիմա։ Գնա հետևից։ Չթող որ տղամարդ ես դու։ Սեդա կանգնի։ Ան ես միշտ էլ իմացել եմ, որ դու Էդգարի հանդեպ անտարբեր չես եղել, բայց կյանքում չէի մտածի, որ դու նման քայլի կգնաս։ Ինչ եղավ այդ աղջիկը։ Այն ինչ չես համարձակվում անել ինքդ, ես կանում քո փոխարեն։ Այ Մերի։ Տենաս որ մի տականքն է։ Բարև Սեդա։ Բարև։ Կարող ես ներիր, ես այլևս չէի կարող սպասել։ Ուշացար տականք, վերցրու սիրուհու դու երկուսդ էլ չքվեք ստեղից, արագացրու։ Այդ ես քեզ դրսում կսպասեմ։ Գնա քեզ դրսում սպասող կա։ Ես երեխաների մասին միշտ հոգ կտանեմ։ Երեխաների մասին հոգ կտանես, իսկ իմ մասին ով է հոգ տանելու։ Կներես ինձ Սեդա։ Ներեմ։ Ուրիշ տղամարդ կգա հոգ կտանի։ Ինչի՞ չէ որ։ Երեխաների համար էլ հոգ կտանի, կնոջդ համար էլ հոգ կտանի։ Սեդա, խնդրում եմ, վերջացրու։ 3 տարի շարունակ ինձ խաբել ես ու հիմա եկել ես որ ներեմ քեզ։ Ոնց ներեմ քեզ, կասես ինձ։
Սեդա, ես չէի ուզում, որ ամեն ինչ էսպես ստացվեր։ Ճիշտ է, դու չէիր ուզում։ Դու ուզում էիր, որ ամեն ինչ գաղտնի մնա, չէ՞։ Դու ուզում էիր, որ կնոջդ խաբես ու սիրու ուտել խոստանաս, որ ամուսնանալու ես իր հետ։ Գնա Էդգար։ Գնա ստեղից։ Խնդրում եմ իմ փոխարեն Աննայից ներողություն կխնդրես։ Նա լավ ընկերուհի է։ Ներիր ինձ։ Սոֆա ջան, Աննան է հաշվապահությունից, տնօրն է տեղում, հա? Այո, ուղղակի գործ ունեմ, ուզում եմ մտնեմ մոտը։ Լավ, հիմա կգա։ Սպասում եմ, ուր ես գնում։ Տնօրնի մոտ։ Ինչի համար։ Վրսատա։ Ինչ ասա։ Կարևոր չի։ Դուր տեսնեմ։ Աշխատանքից ազատման դիմոն։ Չես անում։ Թող։ Անդիաս, ես ամեն ինչ գիտեմ։ Ուզում եմ քեզանից ներողություն խնդրեմ։ Ես քեզ հասկանում եմ, Սեդա։ Դու իմ ամենամոտ ընկերուհին ես։ Ես քեզ շատ եմ սիրում, կներես ինձ։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Ամեն ինչ լավ կլինի։ Ինքը քեզ արժանի չի, Սեդա։ Ինքը մեզ արժանի չի։ Էդգարն այդպես էլ չհամարձակվեց վերադառնալ իր բնակարան։ Մի քանի ամիս անց ամուսնացավ Մերիի հետ, իսկ դրանից ընդամենը 1 տարի անց Մերին ձանձրացավ եւ կապվեց մեկ այլ տղամարդու հետ։ Այդ մասին պատահական իմացավ Էդգարն ու ամուսնալուծվեց։ Դրանից հետո միայն կյանքի ուղեկից գտավ Սեդան։ Ամուսնացավ եւ շարունակեց ապրել երջանիկ ընտանեկան կյանքով։ Իսկ Աննան շարունակեց մնալ մենակ, քանի որ սիրել եւ սիրում էր միայն Էդգարին, չմոռանալով, որ այդ սերն իր համար մնում է արգելված։ Կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։ Ba-da-ba-ba